Մեր ակցիայի նպատակը Հայաստանը փրկելն է, որովհետև մենք կանգնած ենք վերջնականապես կործանման։ Քիչ առաջ եկեք։ Մեր ակցիայի իմաստը Հայաստանը փրկելն է, որովհետև մենք այսօր կանգնած ենք ամբողջությամբ վերացման, կործանման առաջ։ Ես ցավում եմ, որ մեր ազգը դա չի գիտակցում, ինչ որ թմբիրի մեջ է կամ հիմնականում մտածում է, որ հույս չկա, շանս չկա եւ այլն, բայց մեր ազգը միշտ ծնել է հերոսներ, մենք սարսափելի արհավիրքներից հետո միշտ վերելքներ ենք ապրել եւ հիմա հերոսների ժամանակն է։ Եւ ես կոչ եմ անում բոլոր նրանց, ովքեր իրենց մեջ ունեն այդ երգը, նրանց մեջից թող ծնվեն ու վեր բարձրանան հերոսները եւ փրկեն մեր ազգը։ Նախորդ անգամ ձեր ակցիան ի՞նչ նպատակ տվեց, որ այս անգամ կրկին եք կազմակերպում։ Առնվազն այն նպատակը տվեց, որ դատարանը հետաձգեց իր որոշումը, բայց ակնկալելով, որ ազգը ավելի բուռն կպայքարի, բայց ազգը չպայքարեց, այդպես իրենք Որոշման մասին է խոսքը։ Դատարանի, չէ՞, Սրբազանի է նկատի։ Մի քանի Սրբազանի դատավճիռը, բայց կայացրեց։ Դե դրանից առաջ էր մեր ակցիան։ Հիմա դատանը 2 տարով դատապարտեց Սրբազանին, ի՞նչ կասեք այս։ Ոչինչ չեմ ասի, ուսուցիչը պատասխանեց այդ հարցերին, շնորհակալություն։